Վազգեն Շուշանյան, ֆրանսահայ գրող, բանաստեղծ և հասարակական գործիչ։ Ծնվել է 1903-ին Թուրքիայի Թեքիրդաղ քաղաքում, որն այն ժամանակ կոչվում էր նաև Ռոդոստո։ Այստեղ էլ ստացել է նախնական ուսումը։ Հայոց ցեղասպանության ժամանակ Շուշանյանների ընտանիքը արտաքսվում է դեպի Մերձավոր Արևելքի անապատները, որտեղ զոհվում են գրողի բոլոր հարազատները։ Այս դեպքերը խորը հոգեբանական հետք են թողնում Շուշանյանի վրա։ Ցեղասպանությունից հետո նա ապաստան է գտնում Հալեպում, իսկ 19 թվականին վերադառնում է Թուրքիա, Կոստանդնուպոլիս, որտեղ սկսում է հաճախել Արմաշի երկրագործական վարժարան։ 20 թվականին վարժարանը տեղափոխվում է Երևան, որտեղ և որոշ ժամանակ գրողը բնակություն է հաստատում։ Այնուհետև Բաթումի, Թբիլիսի, նորից Պոլիս և 22 թվականին Շուշանյանը հաստատվում է Փարիզում։ Նրա կյանքը Ֆրանսիայում բազմազան էր, Ռենոյի գործարանում բանվորություն անելուց մինչև ուսուցում Սորբոնի համալսարանում։ 1920-ականները Շուշանյանի ամենաբուռն ու արգասաբեր տարիներն էին, ոչ միայն որպես գրողի, այլև ազգային, հասարակական և կուսակցական գաղափարական գործչի։ Դաշնակցական Ֆրանսիայի կազմակերպության ակտիվ անդամներից էր, աշխատում էր նաև դրոշակի խմբագրակազմում։ Ինչպես այդ տարիներին, գործող սփյուռքահայ գրողներից շատերի, այնպես էլ Վազգեն Շուշանյանի ստեղծագործությունների առանցքն էր սփյուռքահայության կյանքը, նրա ասիմիլյացման վտանգներն ու պայքարով լի ապագայի մարտահրավերները։ Ողբերգական էր Շուշանյանի ոչ միայն անցյալը, այլև վախճանը։ Նա կյանքից հեռացավ 1941-ին միայնության մեջ և հուղարկավորվելով հասարակական գերեզմանափոսում։ Այնուամենայնիվ նրա մտքերում և երկերում լավատեսության ու լույսի պակաս չկա։ Կանցնին բոլոր վերքերն ու բոլոր հուսահատությունները, բոլոր նվաստացումներն ու բոլոր ըստրչանքները, ինչ որ կմնա հայմանուկն է հայրենի հողին վրա։ Ահա այս պետք է ելա մեր ալֆան ու մեր օմեղան, մեր ճշմարտությունն ու մեր արդարությունը։ Թող այս օդար եզերքներուն վրա մեր վերջին երգը լրե Հավիդյանս Հավիդենից։ Միայն թե հայ շինարարը լուսապացին կարենա իր զվարթությունը մրմնջել։